Pare. Pare, ցես։ Հիշում ես չէ ինձ։ Քո նոր հարևանուհին եմ։ Իհարկե հիշում եմ։ Ձեզ մոռանալ կլինի։ Իմ հետ կարաս դույով խոսես։ Ես դույով եմ խոսում։ Ձեզ իլեկատի ունեմ քեզ ու քո նարինջները։ Դա լավ, ես գնացի, պակա։ Պակա, ես էլ գնացի։ Հլը մի վարկյան, ընգեր ջան։ Հա։ Ինչ կա որ Եվայի հետ։ Ինչ կարևոր է։ Որ հարցնում են, ուրեմն կարևոր է։ Բարև ձեզ։ Բարև։ Եա գառնիկ, ես կնիկը տանը չի հարևանու այդ սիլիբիլի ես անում այս շուրը։ Ոչ մի բան չենք անում, բելը մի կա հյուրասիրում։ Հեղավ, հեղավ, դեզ վերևն եմ ձեզ գելը կպայեք։ Ազատ, ինչ ես պարկել, եվ այն ձերներից ստանում են։ Ո՞ն ստանում են։ Նոր բակու մի հատ տղու հետ է շփվում։ Լիսելի գժվեց։ Ո՞ր այդ գյադեն։ Պայմանավորվել եմ, 8-ին կգա։ Սպասի, զանգ եմ ընկերներից, գան դրան հում ուտեն։ Ազիզյանները, երկուշաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։